Մարտի 31-ից ապրիլի 7-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3300 խախտում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 123 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 302 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 36, չամրակապված վարելու 576, առանց մանկական նստատեղի car seat-ի 5, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 229, վարելիս հեռախոսից օգտվելու 136, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 50 և 1251 այլ իրավախախտումներ։ 112 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 214-ը տեխնիկական զննություն չանցած, 63-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 91-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 78 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16008 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ է տեղափոխվել 258 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 199, առանց վարորդական իրավունքի վկայականի 746, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 2 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 87, կեղծ հաշվառման համարանիշով երթևեկող 1, չամրակապված վարելու 3978, առանց մանկական նստատեղի car seat-ի 186, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 417, վարելիս հեռախոսից օգտվելու 600, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 57, արագության գերազանցման 2153 և 4496 այլ իրավախախտումներ։ 417 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1936-ը տեխնիկական զննություն չանցած, 545-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 8-ը բեռնատարներ, 238-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 51 անձ։